Բարև ձեզ, սիրելի այրենակիցներ։ Ես այսօր այստեղ եմ մի բանի համար։ Երբ որ ես առաջնագծում վիրավոր եմ եղել, ինձ օգնել են հայ մարդիկ, հայ զինվորները։ Եվ ես ձեզ պատասխանատու վստահեցնում եմ, որ ամեն վարկյանը կարևոր է։ Ամեն վարկյանը զինվորի կյանքի փրկության համար է։ Ես անկեղծորեն այս հարտակից դիմում եմ բոլոր աշխարհասփյուռ հայությանը, ով ունի հնարավորություն, ով ունի գոնե մի գրամ կապ Հայաստանի Հանրապետության բոլոր մարդկանց։ Չգիտեմ, նախկին ներկա ինչ իմ համար այսօր մի խնդիր կա, ժողովուրդ ջան, փրկենք գոնե մեկ զինվորի կյանք։ Ժողովուրդ, մեզ համար ծանր է, ինձ համար ծանր է ամեն օր տեսնել տարապող ծնողների։ Այս հարցը հրատապը եւ ես կոչ եմ անում բոլոր այն տղերքը, ովքեր վիրավոր են, ապա քաղաքական պայքարին, հանուն զինվորի փրկության, հանուն հայ զինվորի, ամեն մարդ չի զգալու ու չի հասկանալու, թե ինչ է զգում մայր հողի վրա ընկած վիրավոր զինվորը։ Ամեն մարդ չի հասկանալու, թե առաջնագծում կռվող տղեն ոնց է սպասում փրկության։ Եվ մենք այսօր չենք կարող ուղակի ձեռները ծալած նստել, սպասել, լսել որևիցե մեկի խոսք։ Մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս մեր հոգու և մեր խեղճի ու մեր աստծո առաջ։ Ամեն ցավ մեր ցավն է, ամեն ցավ ձեզանից յուրաքանչյուրիդ պաշտպանելու համար են ընդունել այդ տղերքը։ Եվ ժողովուրդ ջան, մեր միասնականությունը այո կփրկի, մենք ունենք աշխարհասփյուռ հայություն, մենք ունենք բարեկամ դաշնակից երկիր, Ռուսաստանի դաշնություն։ Խնդրում եմ այս բեմից, որպես Հայաստանի Հանրապետության հասարակ քաղաքացի, որպես շարքային զինվոր, որպես առաջին օրվանից առաջին գծում եղած զինվոր, ես խնդրում եմ ձեզ, ես կխնդրեմ 10 անգամ, 100 անգամ, եթե պետք է 1000 անգամ, օգնեք, փրկենք մեր ընկերներին։ Եվ ես կոչ եմ անում, այս շնորհակալություն եմ հայտնում այս նախաձեռնության կազմակերպիչներին, սա փրկություն է, և ժողովրդին կոչ եմ անում, սիրելի հայրենակիցներ, սիրելի հայ մայրեր, քույրեր, բոլորդ ոտքի կանգնեք, բոլորդ այո միացեք, պայքարեք դեսպանատների դիմաց, պայքարեք, պայքարը չի ավարտվել, պայքարը նոր է սկսվում, չհանձնվեք, երբեք, տղերքը կյանք են տվել, որ մենք ապրենք, իսկ մենք իրավունք չունենք հանձնվելու, մենք պարտավոր ենք լինելու մեր վիրավոր, մեր զոհված ընկերների կողքին, մեր անհետ կորած ընկերների, նրանց ծնողների կողքին, սա ամենաառաջին հարցն է այսօր իմ կարծիքով մեր երկրում։ Բոլորդ միացեք և պայքարեք այդ զինվորների համար։ Շնորհակալություն։